Տավուշի պարեկները նոյեմբերյան քաղաքում ծառայություն իրականացնելիս իրավախախտում կատարելու համար ապրիլի 26-ին ժամը 11-ի սահմաններում կանգնեցրել են Մերսեդես Մագնիշի մի մեքենա, որն ակնհայտ բեռնված էր։ Ըստ վարորդի մեքենայում կար տրանսպորտային միջոցի շարժիչի համար նախատեսված մոտ 700 լիտր յուղ, նաև կապերով հողաթափեր ու ներքնազգեստ։ Մերի համար վարորդը համապատասխան փաստաթուղթ չի ներկայացրել։ Փաստաթուղթ չուներ նաև մոտ 2 ժամ անց կանգնեցված Opel-ի վարորդը, որի մեքենան բարձված էր մոտ 1 տոննա շարժիչի յուղով։ Կազմված փաստաթղթերն ուղարկվել են նոյեմբերյանի քնչական բաժին, հարկեր վճարելուց խուսափելու հատկանիշներով նախաձեռնվել է քրեական վարույթ։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված է Հայաստանի Հանրապետության քրեական դատավորության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։